Սուրբ Հոգու կենթանի եւ ամենագոհ ներկայությունը, երկրի վրա ազդարարող տոնը, Հոգեգալուստը, հայ առաքելական եկեղեցու տոնացույցի համաձայն այս տարի նշվեց մայիսի 23-ին։ Հոգեգալուստը տեղի ունեցավ համաձայն Հիսուս Քրիստոսի խոստման։ Համբարձվելուց առաջ նա պատվիրում է աշակերտներին մնալ Երուսաղեմում այնքան, մինչեւ որ երկնային զորությամբ կզգեստավորվեին։ Գործ Կարաքելոցի մեջ Սուրբ Ղուկաս ավետարանի չէ պատմում է, թե ինչպես ըստ Հիսուս Քրիստոսի խոստման Պենտեկոստեի տոնին տեղի ունեցավ Սուրբ Հոգու աչքը առաքյալների վրա, երբ որ աշակերտները Սուրբ Հոգու զորությամբ զգեստավորվեցին, հրեղեն լեզուների տեսքով բազմապիսի շնորներ ստացան, արդյունքում տեսանք, որ ողջ աշխարհում քարոզվեց Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը, այնպես որ Պողոս առաքյալը արդեն մի քանի տարի անց, գրեթե 2 տասնամյակ անց այդ դեպքերից իր թղթերում ասում է, ով է, որ չի լսել Հիսուս Քրիստոսի ավետարանի լուրի մասին։ Պենտեկոստը, որ հունարեն նշանակում է 50-րդ կամ 50-րդ օր, հրեական նշանավոր տոներից էր և կատարվում էր զատկից 50 օր հետո ի հիշատակ 10 պատվիրանների ընծայման։ Այս տոնին Երուսաղեմը բազմամարդ էր լինում և Սուրբ Հոգու իջմամբ աստվածային փառքի հայտնությունը տեսնում ու վկայում են հազարավոր մարդիկ։ Հովան Ոսկեբերանը գրում է, որ Սուրբ Հոգին այդ նշանավոր տոնին իջավ, որպեսզի նրանք, ովքեր Քրիստոսի անարգանքը տեսան, տեսնեին նաև նրա փառքը։ Տոնից զատ շատ կարևոր է նրա ոչ միայն խորհուրդը, այլ նրա ապրումը։ Որտեվ ամեն օր մեզ համար Հոգեգալուստ պետք է լինի, ամեն օր եկեղեցում Հոգեգալուստ է, կարող ենք այդպես ասել, որտեվ ամեն օր Սուրբ Հոգին իր շնորներով տարբեր միջոցներով օժտում է բազմաթիվ հավատացյալների։ Երբ որ մարդը չի ընդունում այդ շնորները, ինքը զրկվում է օրնությունից։ Կարող ենք պահպանել, կարող ենք։ Ինչ է տեղի ունենում։ Օրնությունը չենք ժառանգում։ Կարող ենք Սուրբ Պատարագին չմասնակցել, ժամերգությանը չմասնակցել և չաղոթել, մասնակցել խորապես, մասնակցել իրապես, կարող ենք։ Ինչ է տեղի ունենալու, եթե չմասնակցենք, եթե չապրենք, զրկվում ենք օրնությունից։ Ապրում ենք ինչպես բոլոր մարդիկ, ապրում ենք ինչպես աշխարհի մարդիկ, բայց աշխարհի մարդը և Աստծո մարդը տարբեր մարդիկ պետք է լինեն։ Աստծո մարդը ապրում է Աստծով, Աստծո պատվիրաններով իր հոգևոր կյանքը, և այդ հոգևոր կյանքի ներդաշնակությունն է, որ բերում է նաև բազմաթիվ խնդիրների լուծման ազգի, հայրենիքի, պետության կյանքում։ Հոգեգալստյան տոնական պատարագին ընթերցվում է Սուրբ Հոգուն ուղղված Հովան Ոսկեբերանի աղոթքը։ Ըստ հայ առաքելական եկեղեցու, յուրաքանչյուր առաքինություն աստվածային պարգև է, որ տրվում է հավատացյալին Սուրբ Հոգուց։ Փոքրիկ Աննան 7 ամսական է։ Ծնողների համար նա Աստծուց տրված ու սպասելի մեծագույն շնորն է։ Երեխան մեզ տրվում է որպես նվեր Աստծուց, Աստված փառաբանվում է դրանով։ Երեխան ինքը արդեն նենց կազմված է, նենց հրաշքը, որ ինքը փառավարում է Աստծուն։ Աստված, որ տալիս է նվերներ, շնորներ, Աստված փառավարվում է այդ շնորներով։ Դա պետք է գիտակցել, դա իմը չի, ինձ չի տրվում։ Նա տրվում է, որ Աստված փառավորվի, հա՞, հա՞, դու Աստծու նվերն ես։ Հոգեգալստյան օրը վերնատանը Սուրբ Հոգին հրեղեն լեզուներով լուսավորեց միասիրտ սիրով միավորված աշակերտներին, որոնք տարբեր լեզուներով խոսելու շնոր առնելով դարձան Աստծո խոսքի թարգմանիչները ամբողջ աշխարհում։ Աստվածային շնորներ առնելով առաքյալները սկիզբ դրեցին նոր ուխտի ավետարանական քարոշչությանը, որն սկսվեց 12 հոգուց և գրավեց ամբողջ աշխարհը։ Զարաղազարյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։